Ռոպեներ առաջ Աղվան Հովսեփյանի փաստաբանը հայտարարություն տարածեց. Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ, Հայաստանի Հանրապետության ԿԿ նախկին նախագահ, իրավագիտության դոկտոր Աղվան Հովսեփյանի փաստաբան Գագիկ Խաչիկյանը հայտարարությունով է հանդես եկել. Քիչ առաջ Աղվան Գառնիկի Հովսեփյանը նշանակվել է մեղադրյալ, սարկազմս կհասկանան մասնագետները, քննիչը պատրաստվում է խափանման միջոց կալանք ընտրելու միջնորդությամբ դիմել դատարան. Խիստ կարևոր է, որ մոտ 45 տարի իրավ ապահ կառույցներում ամենաբարձր ղեկավար պաշտոններ զբաղեցրած անձին հնարավոր չի եղել իր ծառայական գործունեության հետ կապված որևէ ապօրինություն մեղսագրել։ Մեղադրանքի կողմը անհաջող փորձ է արել վերջինիս հասուն որդիների կողմից բիզնես գործունեությունը ներկայացնել որպես պարոն Հովսեփյանի հովանավորչության արդյունք։ Գտնվել են երկու շաքար Սիլվա, որոնք ստանձնել են համապատասխան գործիքի դերը և քննությանը մատակարարել անհրաժեշտ դատարկաբանությամբ։ Ձերբակալման որոշումը պաշտպանական կողմը բողոքարկելու է։ Աղվան Հովսեփյանը տրամադրված է մարտական։ Մեղադրանքը բնականաբար չի ընդունում, համոզված են, որ բոլոր պղպջակները արագ պայթելու են, ասված է հայտարարությունում։ Հիշեցնենք, հատուկ քնչական ծառայությունն այսօր հաղորդեց Աղվան Հովսեփյանի ձերբակալելու մասին։ Նյութի աղբյուր Armlive Media.ru։ Ավելի վաղ մամուլը հայտնել է. Ձերբակալվել է Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը։ Նա մեղադրվում է 190 միլիոն ՀՀ դրամ կաշառք ստանալու, խարդախության եղանակով առանձնապես խոշոր չափերով 800 միլիոն ՀՀ դրամ գույքի հափշտակություն կատարելու, ինչպես նաև հանցավոր ճանապարհով ստացած 1 միլիարդ 299 միլիոն 404 414 ՀՀ դրամ գույքը փողերի լվացում։ Օրինական անցնելու համար։ Իսկ ես կարծում եմ, որ արդեն Իզմիրելյան հիվանդանոցում նրա համար մահճակալ են պատրաստում։